Այսօր Արմենպես իմանում իսրահում ճուրուն կալեն ենք աստրան կորադարդի դուսավորվանվագիր ժահանգարտահանյանին և գիտությունների ազգային ակադիմիայի պատմության ինչինուսի տնորեն Աշոտ Մելիքոնյանի թեման Հայաստանց Սփյուռք կապերն է, Սփյուռքում Հայաստանի Հանրապետության հանրապետի նվիրված միջոցառումները, հնչեն պրոգանդահանյան. Սփյուռքում հայրամյակի Միացնեք միկրոֆոնը։ Շնորհակալություն առիթի համար, Սփյուռքում հայրամյակի հետ կապված միջոցառումների առումով, պետք է ասել, որքան ես տեղյակ եմ, արդեն բազմաթիվ համայնքներում մի քանի ամիս առաջ ձևավորվել էին համակարգութային մասշտաբով մասնաժողովներ, որի ներկայացվել են երկու սարսումները և համայնքի ուղիությունները, հոգևոր ասպային ուսակցական քաղաքական և միջոցառումներ, ընդհանրապես գիտաժողովներ են, ցուցահանդեսներ, մշակութային միջոցառումներ, ես կուզեի առանձնացնել ուզե ոչ մի այլ Սփյուռքում, ընդհանրապես այգական աշխարհում առաջին ուրեմն գիտաժողովը, որը նախաձեռնել է Մեծիրան գիտաժողովության համար, որին նաև ներկայացրեցին և Հայաստանի Հանրապետությունը, և Արցախը, և համարյա Սփյուռքյան ամենակարևոր գիտական կենտրոնները, շատ կարևոր է մասնակցությունը, ներդրումը Հայաստանի Հանրապետության ազգային իրավիճակների հատկապես պատմության ինստիտուտի և Երևանի վերևան համալսարանի, և իրոք այնտեղ քննարկվեցին ուրեմն Հայաստանի Հանրապետության հետ կապված և արխիվային նյութեր, և միջպետական հանրապետություններ, և դիվանագիտություն, և իրավապայմանագրային դաշտ. Այնտեղ նաև նկատվեց, որ իրոք շատ կարևոր ներդրում ունի ազգային ակադեմիայի պատմության ինստիտուտը, ընդհանրապես Հայաստանի առաջին հանրապետության պատմական իրագործումները, որոնք շատ պատկորոշ են մեր հետագա պատմության, ընդհանրապես մինչև նաև պետք է նկատել այն, որ ժամանակակից Հայաստանի Հանրապետության հիմնադրության հայրամյակի ընդհանուր հասկացություններ արելու առումով։ Ես կարծում եմ, որ հայրամյակը չպետք է սահմանել միայն այս ամսվա կամ այս դարվա տարվածքով, և այդ 26 տարվա շատ հիմնական տարբեր ոլորտների ուղղությամբ արձանագրված իրագործումները լույսին բերել, աշխարհական հնչեղություն ապահովել և գիտական, քաղաքական, գիտական արխիվային առումներով թերևս շարունակել, քննարկել և մանավանդ ուրեմն դրանից պատմական դասեր քաղել։ Սա է ընդհանուր առումով, եթե փորձենք ամփոփել Սփյուռքում տեղի ունեցած և տեղի ունեցող և բագավին գարձում եմ, որ ունենալիք միջոցառումների ընդհանուր ուղղություն։ Թվականին Հայոց ցեղասպանության 100-րդ տարելիցը ազգովին նշելուց հետո, կասեմ, որ հավուր պատճառի նշվեց, մտավախություն կար, որ մի այլ, այսպես իրադարձան արդեն դրական իմաստով դարակազմի նշանակություն ունեցող իրադարձում, որպեսին Հայաստանի Հանրապետության 100-րդն է, ըստ երևույթին պիտի հավուր պատճառի չնշվի։ Բայց բարեբախտաբար այս միջոցառումները, որ արդեն սկսվել են, մեկնարկել են և շարունակում են, հուշում են, որ մենք ազգովին պետականության զգացողություն ունեցող ժողովրդի ենք վերածվել և պետականության վրա դողում ենք պետականորեն ազգովին, և ինչպես ճիշտ նշեց պարոն Կանդարյանը, մեկնարկը սկսվեց Անտիլիասից հարամվեապարի պլանի ներքո, երրորդյա կոնֆերանս է դա մարտ ամսին 21-23-ը, և վեապարը բոլոր նիստերին մեկ առ մեկ մասնակցեց, եղան քննարկումներ, և դրանից հետո այս կոնֆերանսների շարքը շարունակվում է։ Պիտի ասեմ, որ ես պատիվ ունեցա Միացյալ Նահանգներում մասնակցելու մի քանի կարևոր միջոցառումների, որ Սփյուռքյան համասփյուռքյան նշանակություն ունեին Լոս Անջելեսում, այնուհետև Բերկլի համալսարանում, այնուհետև Նյու Յորքում եղավ ևս մեկ գիտաժողով, և դրանից հետո ես մեկնեցի Կանադա և Մոնրեալում ու Տորոնտոյում միջ բուսակցական բարձր, այսպես մակարդակով, համահայկական
այսպես բնույթ ունեցող միջոցառումներ անցկացվեցին այդ երկու քաղաքներում եւ նշվեց այն հանգամանքը, որ պետականությունը ճիշտ այն գաղափարն է եւ այն իրողությունը, որի շուրջ ազգը պետք է միավորվի, եւ այս վերջին դրական իրադարձությունների ֆոնի վրա Սփյուռքահայության մոտ շատ ուրախալի այսպես մտայնություն է ձևավորվել դարձի մտայնության, եւ այստեղից երբ որ ազդակներ են հնչում հայրենադարձության, պիտի ասեմ, որ դրսում այդ արձագանքները շատ լավ ընկալվում էին, եւ այսպես ֆանտազիայի ժանրի չի թվա, եթե մենք ասենք, որ հնարավոր է առաջիկայով նաեւ դարձի այդ ճանապարհ բռնեն հազարավոր մեր հայրենակիցներ, մենք եւ անկախ երրորդ հանրապետության պայմաններում տեղի ունենա նաեւ հայնադարձություն եւ այդ չարաբաստիկ արտադրախտը վերջնականապես կանգնարկի։ Ես շատ եմ կարևորում այս իրադարձությունը, վաղը մենք Գիրուսնի ակադեմիայում Երևան Պետական համալսարանի Սփյուռքի նախարարության հետ միասին միջազգային դիտաժողով ենք կազմակերպում, աշխարհի տարբեր երկրներից հյուրեր են ժամանել, եւ այս կարևոր իրադարձությունը մենք մեկ ընդհանուր շրթայի մեջ ենք դիտում, որ 1918 թվականի մայիսի 28-ի խորհրդային էր, որ այն կյանքի կոչեց անկախ հայկական պետականությունը, եւ այդ պետականության առողջ զգացողությունը մնաց նաեւ ոչ անկախ խորհրդային Հայաստանի պայմաններում, եւ պետականության զգացողությունն էր, որ այդ պորտկումի արդյունքում կյանքի կոչեց նաեւ երրորդ հանրապետությունը, այնպես որ կարող ենք ասել, որ մենք նորագույն դարաշրջանում 1918-ից առ այսօր ունենք պետականություն, որը վերականգնվելուց հետո արդեն 100 տարի անընդմեջ գործում է, և բնականաբար նոր երևույթները եւս հուսադրող են, որ մեր պետականությունը որ այսօր պետք է ամրապնդվի, եւ դրա հիմքը կդառնա հենց այդ դունդարձի դարաշրջանը։ Հա, ուզում եի իմանալ, օրինակ մի քիչ վաղվա կայանալիք, մի քիչ առաջ եմ ընկնում, բայց ինչ ձևաչափ է կրելու, հա, ասացիք, որ միջազգային, այսինքն հյուրեր կամ նկատում եք նաև օտարազգիներ, թե պարզապես Սփյուռքում ապրող հայրենակիցները մեր։ Կան օտարազգիներ Միացյալ Նահանգներից, Գերմանիայից, Ֆրանսիայից, և կան նաև մեր հայրենակիցները։ Եվ պատկերացրեք, մի շարք դիտաժողովների մասնակցելու արդյունքում ես որպես պատմաբան եկա այն համոզման, որ այդ 2.5 տարվա պատմությունն այնքան հարուստ է իր ենթատեքստերով, երևույթներով, որ դեռ վերջակետ չի դրված Հայաստանի Հանրապետության հարավարության պատմության ուսումնասիրությանը, և օտարների մասնակցությունը այդ իմաստով այս դիտաժողովի շատ կարևոր է, որտեղ հայացք հերվից նորաստեղծ Հայաստանի Հանրապետության պատմության վերաբերյալ, ասենք Ավստրիայի քաղաքականությունը, Գերմանիայի քաղաքականությունը, Միացյալ Նահանգները եւ Առաջին Հանրապետությունը, Ռուսաստանի նկատմամբ վերաբերմունքը, Ռուսաստան ասված այն ժամանակ ինչ ընկալող մեջ, ոման կարծում են, թե Ռուսաստանի տարաբերությունը չէր հաստատելով Հայաստանի Հանրապետությունը կործանվեց եւ դարձավ նրա պատճառներից մեկը, այն ժամանակ շատ հակասական էր իրավիճակ, երբ քաղաքացիական պատերազմներով էր բռնկված Ռուսաստանը եւ բազմաթիվ Ռուսաստաններ կային, բոլշևիկյան Ռուսաստանը չէր միայն, որոնց հետ Հայաստանի Առաջին Հանրապետության ղեկավարությունը հավուր պարճաճի փորձեց հարաբերություններ հաստատել, մի դեպքում ստացվեց, մի դեպքում ստացվեց, որը որ իհարկե վերագրել Հանրապետության ղեկավարությանը ճիշտ չէր։ Եվ նաև պետք է նշել մի կարևոր հանգամանք, որ մենք այն ժամանակ պետական այրերի մի ամբողջ սերունդ ձևավորեցինք, որոնք մի մասը Սփյուռքում, մի մասն էլ խորհրդային գործիչներ այդ պետական մտածողությամբ շարունակեցին հայերի ծովի վրա նաև Ստալինյան այս պայմաններում ապրել, գոյատևել և պետականության այդ առողջ զգացողությունը պահպանել իրենց մեջ։ Ես ուզեի ավելացնել, որ հայրամյակի շրջանակներում մայիսի 30-31 դեմեկ նարգի համահայկական համաժողով, լրագրողների 8-րդ համաժողովը ընդհանուր թեմա ունենալով պետականությունը եւ հայրենակությունը, որին մասնակցել նաեւ Սփյուռքի տարբեր երկրներում կորզող հայրենակությունները, Սփյուռքի նախարարության նախաձեռնությամբ եւ իհարկե օտարերկրյա սփյուռքի Հայաստանի Առաջին Հանրապետության միջ տեսած մամուլի վերաբերությամբ գաղափարի արձանմանը հայ մամուլի եւ ժամանակակից հայրենակամիջոցներին, և նաև Սփյուռքից եկած լրագրողները Հայաստանյան լրատվատաշտի ներկայացուցիչների հետ առիթ ունենալու նաև այստեղ հանդիպումներ ունենալու
ուրեմն կերոջությունների ռեգալաների հետ նաև տարբեր ոլորտներին ծանոթանալու նոր հայեցակարգային մոդելություններին վետական քաղաքականության և այդ բոլորի համար լուսաբանման նյութ է վերբուզական հոդվածները ավելի համադրվում են շատ նպաստավոր ամիջներին։ Հաստուն Հանքոնյանի պատմապաների, միջազգայնագետների, ինչպես նաև իրավունքի մասնագետների շրջանը պնդում է, որ սխալ է բաժանը Հայաստան Հանրապետության պատմությունը առաջին, երկրորդ և երրորդ հանրապետությունների պատճառաբանելով, որ չի եղել ինչ-որ ցնցումներ և իշխանապահությունը եղել է բնականոն բնում։ Եվ այդ պարագայում ձեր կարծիքը դուք իսկ եք այդ կարծիքը տեղ ոչ և արդյոք կարելի համարել մենք ապրում ենք 4-րդ հանրապետությունում ըստ այդը, եթե հաշվի առնենք, որ փոխվել է համակարգը և բացել իսկ եղեցիք տարբեր հերապահանների ավակ սերունդը նկատի ունեմ մասնավորապես ակադեմիկոս Լենդրոս Խուրշուդյանին, նա գտնում էր, որ մենք պետք է ներկա հանրապետությունը համարենք երկրորդ հանրապետություն, այդպես են մտածում քաղաքական գործիչներից նաև Պարուհ Հայրենյանը։ Մեր տեսակետը հետևյալն է. առաջին հանրապետությունը հստակ է, 10-20 թվականներ առաջին հանրապետությունը, երկրորդի հանգամանքը բաց էր մնում, բայց ուսումնասիրությունները բերում են այն համոզման, որ խորհրդային Հայաստանը դա պետականության հստակ դրսևորում է։ Ինչ իմաստով, պետականությունը պարտադիր չի, որ լինի լիարժեք անկախ։ Այսօրվա անկախ պետական կազմավորումները երկրագնդի վրա խոշոր գերտերությունների առկայության պարագայում նույնպես կարծես, թե լիակատար անկախ չեն։ Ընդ որում ուշադրություն դարձրեք, երբ որ 1920 թվականի դեկտեմբերի 2-ին Երևանյան համաձայնագրով տեղի ունեցավ իշխանապետություն, իշխանության եկան բոլշևիկները, Հայաստանը հռչակվում էր ձեր նոյեմբերի 23-ին ազատ անկախ սոցիալիստական հանրապետություն։ Այսինքն հայ բոլշևիկները, որոնք առանձնապես այսպես խանդավառ չէին անկախ հանրապետություն ունենալու հարցում, առաջին հանրապետություն նրանց ստիպեց, որպեսզի նրանք Հայաստանը հռչակեն անկախ սոցիալիստական հանրապետություն և այդպիսին մնաց Հայաստանը մինչև 1922 թվականի մարտի 12-ի անդրկովկասյան դաշնության ստեղծումը։ Եվ տարօրինակ փորձ թվա, եթե ասեմ, որ նախկին հանրապետության դիվանագիտական մի շարք ներկայացուցիչներ շարունակեցին պաշտոնավարել, ինչպես օրինակ Իշխան Արգությանը, 7-րդ կամավորական գնդի հրամանատարը շարունակում էր Իրանում լինել խորհրդային Հայաստանի ներկայացուցիչը, կամ Սուրխաձյանը, Դավիթ Խանյանը շարունակում էին մնալ ներկայացուցիչներ դեռ անկախ Վրաստանի դեմոկրատական հանրապետությունում։ Եվ ավելին ասեմ ձեզ, Դրաստամատ Կանայանը, որ Երևանյան համաձայնագրով կառավարության մաս կազմեց, նա դարձավ 11-րդ կարգիտ բանակի Ռուսաստանյան այդ զորագնդի, հայկական զորագնդի հրամանատարը։ Եվ սկզբնական շրջանում հայ զորահրամանատարներ կային կարգիտ բանակի շարքում։ Նշանակում է, պետական համակարգը եթե տարբեր էր իր էությամբ, հետո ստալինյան բռնությունները սկսվեցին, գնալով նվաղեց այդ հանրապետությունը, գնալով նրա իրավունքները վերացան, դա չէր նշանակում է, թե նա սահմաններ չունի, օրենսդիր և գործադիր իշխանություն չունի, դատական իշխանություն չունի, պատկերացրեք, սահմանադրություն կար, որը որ լեզվի մասին հստակ հրճակում էր, որ պետական լեզուն հայերենն է, սահմանները չէին կարող փոփոխվել խորհրդային Հայաստանի, առանց Հայաստանի գերագույն խորհրդի համաձայնության։ Եվ վերջապես 98 թվականի մայիսին, որ ընտրությունները տեղի ունեցան, գերագույն խորհրդի ընտրությունները տեղի ունեցան, որոնց արդյունքում իշխանապահություն տեղի ունեցավ, և իշխանության եկան նոր ուժեր, որոնք որ կոմունիստական կուսակցության անդամներ չէ։ Եթե դա պետականություն չէր, նրա իշխանության մարմնի ընտրությունների արդյունքում ինչպես նոր իշխանություն ձևավորվեց, նշանակում է, խորհրդային Հայաստանի վրա ցեղ չպետք է շպրտել, բոլոր թերությունները նշել, բայց այդ 29.18-ական 1400 կիլոմետրներ, որ հնարավորություն տվեց Արցախ հետո ազատագրել և դրան գումարվեց ևս 12.5000 կիլոմետր, և այսօր մենք բարեբախտաբար երկու հայկական պետականությունները մոտավորապես 42.000 կիլոմետր տարածվում են։ Այնպես որ իմ տեսակետը միանշանակ այն է, որ առաջին, երկրորդ, երրորդ հանրապետությունը։ Ինչ վերաբերում է 4-րդ հանրապետությանը, դա դեռ քաղաքագիտություն կլինի, եթե կամ հրապարակախոսություն, երբ փորձեմ գնահատական տալ։ Պատմաբանները չտիշտապեն, տեսեք մենք ինչ եղավ, առաջին, երրորդ հանրապետության պատմությունը
մենք դեռ շարունակում ենք գրել, որտեղ պատմություն չի դարձել այս 30 տարվա պատմությունը։ Սա շատ կարևոր հանգամանք է, եւ ակադեմիական հատորների հրատարակությունը հասցրել ենք առաջին 91 թվական։ Պիտի դա մարսվի, գրքերը հանդարտվեն, քաղաքական գործիչներ կան, որոնք այսօր քաղաքական դաշտում են, նրանք եւ դրական եւ բարձրական դեր են կատարել, եւ գնահատական տալ անաչառ հնարավոր չէ։ Դրա համար 4-րդ հանրապետության հանգամանքը թողնենք, մի փոքր գրքերը հանդարտեն, ինչպես 90-ականների սկզբին։ Մենք առաջին հանրապետության մասին խոսում ենք միայն դրական, այսպես գնահատականներով, մոռանալով, որ հանրապետության շրջանում նաեւ շատ ծանր իրողություններ կային, գաղթականություն, որբեր, քաղաքական կողմնորոշման խնդիրներ, եւ հետո երբ որ գրքերը հանդարտվեցին, հիմա շատ ավելի անաչառ գնահատական կարող է տալ առաջին հանրապետության գործունեությունը։ Այնպես որ ես կարծում եմ, փոքր պետք է հանդիպել։